Ողջույն բոլորին, ուրախ եմ ձեզ տեսնել հայկական խոհանոց ալիքում։ Այսօր միասին պատրաստում ենք գարնանային թարմություն ունեցող, վիտամիններով և գույներով հարուստ շատ համեղ առողջարար աղցան։ Այս աղցանից կարող են օգտվել պահք պահողները և նրանք, ովքեր հետևում են առողջ ապրելակերպին։ Ինչպես տեսնում եք, այստեղ միայն վիտամիններ, գույներ և առողջարար բաղադրիչներ են։ Նախքան բաղադրատոմսին անցնելը մի մոռացեք հավանել տեսանյութը և եթե մինչև այժմ չեք բաժանորդագրվել, անպայման բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը, դե ինչ, սկսենք պատրաստել։ Որպեսզի մեր պատրաստած թարմ սպանախով աղցանը լինի խրխրթան և հարուստ գույներով, ձողիկաձև կտրում ենք մեկ հատ բուլղարական պղպեղ։ Կիսալուսնաձև մանրացնում ենք մեկ հատ միջին չափի կարմիր գլուխ սոխ։ Գարնանը նման աղցաններ իմ սեղանից անպակաս են։ Ես սիրում եմ պարզ և օգտակար բաղադրիչներով առանց մսի պատրաստվող աղցաններ։ Բարակ կիսալուսնաձև կտրատում ենք նաև բողկը։ Առատ կանաչիներով պատրաստվող աղցանները ավելի համեղ են ստացվում, երբ օգտագործում ենք թարմ կիտրոն։ Այս աղցանի մեջ կիտրոն օգտագործում ենք ամբողջական, այն շատ լավ համադրվում է աղցանի մնացած բաղադրիչների հետ և հաղորդում է յուրահատուկ համային երանգ։ Կիտրոնը որքան հնարավոր է բարակ շերտատում ենք, հեռացնում ենք կորիզները, այնուհետև այսպես կտրատում ենք։ Աղցանի համար մեզ անհրաժեշտ է 2 կապ սպանախ, որ լավ լվանալուց և ջրազրկելուց հետո այսպես մանրացնում ենք։ Սիրելիներս, աղցանների մեջ կանաչիներ օգտագործելուց առաջ լավ լվանալուց հետո պարտադիր դրեք աղաջրի մեջ և թողեք մոտ 10 րոպե, այդպես կանաչիները մանրէազերծվում են և դառնում անվտանգ հետագա օգտագործման համար։ Մանր կտրատում ենք նաև կես կապ համեմ և կես կապ կանաչ սոխ։ Բոլոր նախապատրաստած բաղադրիչները լցնում ենք աղցանամանի մեջ և մնում է միայն համեմել։ Բարեկամներ, ինչպես տեսնում եք, այս աղցանի մեջ միայն խայտաբղետ գույներով առողջարար բաղադրիչներ են։ Ավելացնում ենք ձիթապտղի ձեթ, աղ և սև պղպեղ ըստ ճաշակի, մի լավ խառնում ենք և խրխրթան աղցանը կարելի է մատուցել։ Դե ինչ, սիրելիներս, այսօր էլ այսպիսի հրաշալի, օգտակար և համեղ աղցանի բաղադրատոմս։ Դուք էլ փորձեք պատրաստել այս տարբերակով, սնվեք առողջ և եղեք առողջ։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։